այս փողոցը ավելի հետաքրքիր, ավելի աշխուժ դարձնելու շնորհիվ մենք կարողանանք ունենալ հնարավորություններ երիտասարդներին ներգրավել դեպի քաղաքի մշակութային կյանք, դեպի դրամատիկական թատրոն եւ դեպի կանաչ գոտիներ։ Նմանատիպ համագործակցությունները քաղաքի եւ միջավայրի եւ ընդհանուր այդ էկոսիստեման փոխելու մեջ շատ լուրջ գործ ունեն, որովհետեւ այո, համայնքը ինքնին շատ լուրջ աշխատանք է կատարում տարբեր հատվածներում բարեկարգումներ իրականացնելու համար, իր հերթին նաեւ մասնավոր սեկտորը, տարբեր ընկերություններ նույնպես այդ գործում մասնակցություն են ունենում, բայց իրանց, այսպես ասած, համագործակցությունը կամ սիներգիայի էֆեկտը, կարծում եմ, բերում է շատ-շատ մեծ ու լավ արդյունքի, որը հիմա տեսնում ենք կոնկրետ այս այգու կամ պուրակի բարեկարգման նախագծում։ Այս տարի մենք տոնում ենք IB բանկի գործունեության 35 տարին եւ երկար քննարկումներից հետո մենք որոշեցինք, որ այս հոբելյանական տարեթվի հետ կապված ցանկանում ենք նվեր անել Երևան քաղաքին։ Բնապահպանական մաքուր միջավայր եւ կանաչ միջավայր ունենալու գաղափարը մեր, կարելի ասել, սոցիալական կորպորատիվ պատասխանատվության հիմնական ուղղություններից է եւ վերջին տարիներին մենք բազմաթիվ նման ծրագրեր ենք իրականացրել։ Մենք ունենք այստեղ այգի եւ վերևի հատվածում ունենք ուսանողական կենտրոն, իրանց համատեղումը կամ կապը շատ կարևոր է, այսինքն ինքը արդեն այո, գողտրիկ, լավ անկյուն է կայացած, իրան պետք է ավելի, այսպես ասած, ընդգծել, ավելի առանձնահատուկ սարքել, ավելի հարմար էլեմենտներով ավելացնել ու կարծում եմ դառնալու է քաղաքի ամենասիրուն ու սիրված վայրերից մեկը։ Մենք մեզ համարում ենք թվային նորարար բանկ եւ նաեւ գաղափարներից մեկն այն էր, որ այդ գաղափարը նաեւ փորձենք ներդնել այգում եւ ունենանք ժամանակակից լուծումներ, հետաքրքիր եւ տեխնոլոգիապես հարուստ լուծումներ, որոնք ավելի հետաքրքիր կդարձնեն մեր քաղաքը եւ մարդիկ սիրով կգան այստեղ իրենց ազատ ժամանակ անցկացնելու համար։